Մի հատ հələ նայեք ինչ է էլի այս մարդը խոսում։ Azərbaycan xalqı erməni xalqına heç bir pislik eləməmişdi. Onların bizə olan nifrətinin səbəblərini yəqin ki, psixiatrlar, psixoloqlar, həkimlər araşdırmalıdırlar və nə qədər ki, Քանի որ Հայաստանի ներկայիս ղեկավարի մեջ տղամարդկություն այլևս չի մնացել, այս ընտրություններում որպես Հայաստանի թեկնածու մեր երկրի անունից ես սրա պատասխանը կտամ։ Պարոն Ալիև, էդ ում պետք է ուսումնասիրեն հոգեբանները, հոգեբուժներն ու բժիշկները։ Էն երկրին, որի ազգային հերոսը մարդասպան է, գիշերը կացնով քնած մարդու է սպանել, թե հայերին։ Էն երկրին, որը ավելի շատ մշակութային ու կրոնական հուշարձան է ոչնչացրել, քան ահաբեկչական ISIS կազմակերպությունը, թե հայերին։ Դուք մեր երկրին ու մեր երկրի ղեկավարներին մեղադրեցիք իբր թե ամենատարբեր հանցագործությունների մեջ։ Ես, առաջնորդվելով խաղաղության ոգով, կոնկրետ առաջարկ ունեմ. եկեք պայմանավորվենք, ձեր մեղադրանքներով գնացեք Միջազգային քրեական դատարան։ Իսկ մենք կդիմենք Միջազգային քրեական դատարան 2022 թվականի սեպտեմբերին Ջերմուկում ու Սյունիքում ձեր բանակի գործած պատերազմական հանցագործությունների և 2023 թվականին Արցախում էթնիկ զտումների համար։ Մեր խնդիրները մի օր անպայման լուծվելու են, ու դրանք լուծվելու են միջազգային իրավունքի ճանապարհով, այնպես որ կհանդիպենք դատարանում։